Վատ լուրեր ունեմ։ Վատ լուրերը գիշերվանից քաղաքում խուճապ են տարածում։ Շտապօգնության այս մեքենաները հավանաբար նոր վարակվածների են բերել Նորքի ինֆեկցիոն հիվանդանոց, բայց ինչու են կուտակվել մնացել։ Կան արդեն հոսպիտալացման կարիք ունեցող մարդիկ, որոնց ժամանակին մենք չենք կարողանում հոսպիտալացնել։ Արձանագրված դեպքերի մոտարպես 15-20% կարիք է ունենում հոսպիտալիզացիայի։ Սա պիկն է Հայաստանում կորոնահիվանդների համար։ Հիվանդանոցներում 2000 մահճակալ են պատրաստել։ Այն պահից, երբ վարակակիրների թիվը հատեց 10000-ի սահմանը, պարզվեց, որ հիվանդանոցային բուժման կարիք ունեցողները ավելի շատ են, քան մահճակալները։ Ամենօրյա ռեժիմով, գրեթե ձեռքով, եթե այսպես կարելի անվանել, տեղավորում ենք պացիենտներին եղած մահճակալային ֆոնդի վրա։ Այսինքն, ինչպես են ձեռքով պացիենտներին տեղավորում մահճակալային ֆոնդի վրա։ Նախարար Թորոսյանի այս խոսքերի մեկնությունը փորձեցինք ստանալ առողջապահության նախարարությունից։ Նախարարի խոսնակ Ալինա Նիկողոսյանը սովորականի նման մեր զանգերը անջատում է, հետո հաղորդագրություն շաբլոն ուղարկում, թե հիմա զբաղված է։ Գրեցի, խնդրեցի պարզաբանել։ Նամակս 4 ժամ անարձագանք մնալուց հետո նորից կապվեցի խոսնակի հետ։ Եվ ահա, թե ինչ պատասխանեց նա։ Սա տերմին է ինչ-որ։ Որևէ տերմին չի, բնականաբար ես նախարարի խոսքը չեմ կարող մեկնաբանել, բայց իրավիճակից ելնելով կարելի է ենթադրել, որ նախարարը նկատի է ունեցել, որ դժվար է հիվանդներին տեղավորել կախված ես իրավիճակով, որը լարված է բավականին։ Իսկ այդ ընթացքում մամուլ նահազանգում է, կորոնահիվանդանոցի վերածված Գրիգոր լուսավորիչ բժշկական կենտրոնի բժիշկները մասայաբար հեռանում են։ Երևան թդեին աղբյուրը հայտնել է, որ ազատման դիմում է պատրաստվում գրել 65 մասնագետ։ Բուժկենտրոնից հայլուրին վստահեցրին, նման բան չկա, բժիշկները պարզապես արձակուրդ են գնում։ Այն մարդիկ, ովքեր որ ընթացքում արձակուրդ էին վերցրել, հիմա հետ են վերադառնում արձակուրդից, եւ այն մարդիկ, ովքեր որ ուզում են արձակուրդ վերցնել, վերցնում են։ Բժիշկների կարիքն առաջիկայում ավելի շատ է զգացվելու։ Արտադրամասերում վարակի նոր օջախներ են հայտնաբերվել։ Գլորիայի դեպքը ցույց տվեց, ընդամենը տեսեք, մի հատ ավտոբուսի կադր էր, որը հրապարակվեց, եւ այդ ավտոբուսի կադրը ցույց էր տալիս, թե ինչ որակ է այնտեղ հակահամաճարակային կանոնների պահպանման, եւ միանգամից տասնյակ աշխատողներ հետեւից ախտորոշվեցին դրական։ Ու քանիսն են վարակված ու դեռ կվարակվեն, երևի այդպես էլ չի մանանք։ Նախ բավարար քանակի թեստավորում չի արվում։ Երկրորդ, վարակվածների մեծ մասը ախտանիշ չունի ու չգիտի, որ վարակված է։ Այս թվի մեջ խճճվում է անգամ վարչապետը։ Մենք վստահաբար գիտենք, որ երկրում առնվազն 20-25 հնարավոր է 30000 իմ նման ասիմպտոմ հիվանդներ կան, այն տարբերությամբ, որ իրենք չգիտեն, որ իրենք հիվանդ են։ Եվ ուրեմն մնում է մի բան՝ կասկածել միմյանց։ Շատ կարևոր է, որ մենք բոլորիս, առանց բացառության, բոլորիս վերաբերվենք որպես վարակակիր, բոլորիս, և բոլորիս հետ բոլոր տեղերում շփումների ընթացքում կիրառենք կանխարգելիչ միջոցներ։ Թերեզա Կադայեվչյան, Հովհաննես Իշխանյան, Հայլուր։